Հար կորը որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Մինչև քարոզը սկսելը ուզենամ մի բան ասել ձեզ, որպեսի Սուրբ Հոգին, այսինքն մենք կարդացել ենք ավետարանից, որ Սուրբ Հոգին, երբ որ գա, Հիսուսը ասում էր իր աշակերտներին, պետք է հանդիմանի աշխարհին եւ մեզ մեղքի համար, այսօր մինչև քարոզի գալը տան մեջ խոսակցություն եղավ, որի պատճառով ես բարկացա, շատ բարձր սկսեցի գորգռալ ինչ-որ մեկի վրա եւ քրիստոնյային ոչ արիր, ոչ հաճելի խոսքեր եւ արտահայտություններ արեցի, մի խոսքով մեղք եմ գործել, մեղա Աստծո, բոլորի դարչով խոստովանում, որպեսզի Սուրբ Հոգին այս մեղքը սատանեն առիթ չանի էլի, որ խոսքս խոստովանում եմ, որպեսզի դուք էլ աղոթեք, որ իրոք իմ մեղքերը ներվեն եւ ես կարողանամ խոսել։ Շնորհակալություն։ Հիմա անցնենք գուն նյութին։ Այս քանի ժամանակների մեջ ուրեմն տեսնում ենք Քրիստոսի երկրային կյանքի շատ դեպքեր, որը այսպես կամաց-կամաց, այսպես շատ ցավոն ձևով անցնում է դեպի եկեղեցու մեջ եղող դեպքերի։ Քրիստոսի ծնունդը, Քրիստոսի ուրեմն քարոզխոսությունը, մատնությունը, Քրիստոսի սպանությունը, մեռաների ցարությունը առնելը, համբարձվելը եւ այլն, որից հետո Սուրբ Հոգին եկավ եւ եկեղեցին սկսեց կերտվել։ Չի լսվում։ Ահա։ Բայց եկեք տեսնենք ինչ կատարվեց Հրեաստանում կամ աշխարհում, կամ նույնիսկ աշխարհում չէ, այս մեծ մասշտաբ չվերցնենք։ Հրեաստանում ինչ կատարվեց, երբ որ Հիսուսը մեռավ։ Տնտեսական, ֆինանսական, քաղաքական առումներով եմ ասում, սոցիալական առումով ինչ կատարվեց, որ ոչ մի բան։ Հիսուսի նման լիքը մարդ էր մեռել, դրանից առաջ, դրանից հետո Ռոմեական կայսրությունը միշտ խաչել էր, միշտ մարդկանց սպանել էր եւ այլն։ Ինչ կատարվեց նույնիսկ երբ որ հարություն առավ։ Էլի սոցիալական, ֆինանսական, քաղաքական, տնտեսական առումով ոչ մի բան չկատարվեց։ Ոնց որ մարդիկ ապրում էին, նույն ձևի շարունակեցին ապրել։ Հիսուսին մեռնելուց մի քանի օր ուրախացան, մի քանի օր տխրեցին, հարություն առնելուց էլ ընդհակառակ այդ հակառակ եղավ, այդ տխրողները ուրախացան, ուրախացողները տխրեցին, բայց իրականության մեջ ասենք դες եսի մինչեր չկատարվեց, չէ՞։ Ինչ եմ էսի ասում, օրինակ տեսեք, Ալեքսանդր Մակեդոնացին վեր կացավ, Հունաստանից եկավ գրավելով աշխարհը, հասավ մինչև Հնդկաստան, մեծ այսպես կատակտիզմներ եղավ, բաներ եղավ, Չինգիս խանը Մոնղոլիայից դուրս եկավ, սկզբից Չինաստանը գրավեց, հետո եկավ հասավ համարյա Եվրոպա, ամբողջ աշխարհը գրավեց, այսպես շատ մեծ բաներ փոխվեցին, բան, այսինքն այս դեպքերը եղել են պատմության մեջ, որ այսպես դրսից բաներ եղել, կամ հեղափոխությունը ֆրանսիական կամ այս մեր սովետական, այսպես ասած, կոմունիստական հեղաշրջումը, հեղափոխությունը, այսքան մարդասպանությունները, բայց սրանք ազդեցին, շատ բան, շատ մեծ այսպես ազդեցին, բայց Քրիստոսի արած այսպեսի մեծ ազդեցություն չունեցավ, անմիջական գոնե ազդեցություն չունեցավ, բայց ինչ եղավ, բայց ո՞նց Աստված աշխատում, Աստված աշխատում է մարդկանց միջոցով, ոչ թե իրադարձությունների, մեծ փոփոխությունների եւ այլն։ Հիսուսը մեռավ, հարություն առավ, գնաց երկինք, Աստծո աշխողը նստեց, ոչ մի բան չփոխվեց դրանից։ Բայց երբ որ Սուրբ Հոգին եկավ, շատ բան սկսեց փոխվել։ Մարդիկ, որոնք հակառակ էին Քրիստոսի ավետարանին, մարդիկ, որոնց մարդը խառն էր Քրիստոսի, ուրեմն խաչելությանը, Պետրոս առաքյալի քարոզությունից հետո հազարավոր մարդիկ դարձել էին եւ փոխվեցին։ Մեկ մարդու խոսքով, որովհետեւ Սուրբ Հոգին իր հետ էր։ Աստված միշտ մարդ է փնտրում։ Գինուխտում կարդում ենք, շատ վատ էր վիճակը Իսրայելի, եւ Եսայի մարգարեն մի տեսիլք տեսավ։ Մի տեսիլք տեսավ, եւ այդ տեսիլքի մեջ հափշտակության մեջ տեսավ Աստծուն։ Գահի վրա նստած։ Եվ Աստված տեսավ քերով փեններին, սերով փեններին, մի խոսքով այս բանը լավ գիտեք, հիմա չեմ երկարացնում։ Բայց տեսավ Աստծուն, որը մարդ էր փնտրում, ասել ում գրկենք, ում գտնենք, ում ուղարկենք։ Մարդ չկար։ Ոչ թե Աստված զորություն չուներ, Աստված չէր կարող խառնվել, բայց Աստծո մեթոդը մարդկանց հետ աշխատելու, մարդկանց միջոցով աշխատելն է։ Մարդ էր փնտրում Աստված, ասում էր ում ուղարկեմ, Եսային
Հոժարականությամբ ասեց, ես եմ Տեր Աստված, ինձ ուղարկի, եւ Տերը ուղարկեց իրան եւ մեծ գործեր կատարեց Իսրայելի մեջ Եսայի մարգարեի միջոցով։ Նույնը չարեց Հիսուսը։ Ինչ արեց։ Մարդ ընտրեց, 12 աշակերտ ընտրեց, հələ որոնցից մեկն էլ դավաճան դուս եկավ վերջում։ Այդ 12 աշակերտներին, աշակերտների միջոցով ամբողջ աշխարհը ավետարանը, ավետարանի լույսը տարածվեց եւ քարոզվեց։ Աստված միշտ մարդա փնտրում, միշտ մարդա փնտրում, որպիսի աշխարհը փոխվի։ Մենք ուզում ենք աշխարհը փոխվի, մենք ուզում ենք մեր իրավիճակը լավանա, մեր երկրի, մեր հարևանների, որ պատերազմ չլինի, բան Աստված, Աստվածը լա ուզում, բայց Աստված մարդա փնտրում, որ ոնց միջոցով այս բանը կանի։ Ես ինչ եմ էսի ասում, որպիսի մենք հասկանանք, թե ինչքան կարևոր եք դուք եւ ես, ինչքան կարևոր ենք, որ այստեղ նստած ենք։ Աստված մեր միջոցով մեծ բաներ կարող անի։ Եվ ինչքան մենք անարժան ենք, ինչքան կար ենք, ինչքան թույլ ենք, այնքան Աստված ավելի մեծ գործեր կարող անի։ Աստված արդարների համար չեկավ։ Աստված եկավ, որպեսզի մեղավորները փրկի եւ այդ մեղավորների միջոցով իր ավետարանը մյուս մեղավորներին էլ քարոզվի, որոնք ուրեմն դարձի կգան եւ կապաշխարեն։ Աստված արդարների հետ խորշ ունի։ Ովքեր են այդ արդարները, նրանք են, որոնք մեղավոր են, բայց չգիտեմ, որ իրանք մեղավոր են։ Իրանք իրանք սուրբ են կարծում։ Այսինքն մարդկանց հետ Աստված գործ ունի։ Երբ որ կարդում ենք ամենամեծ խարոշչության մասին աշխարհի, որ Պողոս Առաքյալը մի քանի գործընկերների հետ կատարեց, կարդում ենք, որ այս բանն է սկսվեց, երբ որ նրանք Անտիոքում աղոթք էին անում, Գործկառակելոց 13-րդ գլխի մեջ է գրված սա։ Գործկառակելոց 13-րդ գլուխը ասում է, եկեղեցին աղոթք էր անում, Անտիոքում գտնվող եկեղեցում կային մի քանի մարգարեններ, ուսուցիչներ, ինչպես Բարնաբասը, Շմավոնը, Ղուկաս Կյրենացին եւ այլն, երբ Սանտ Տիրոջը ծառայություն էին անում, ծոմ էին պահում, Սուրբ Հոգին ասաց. Ինձ համար առանձնացրեք Բարնաբասին եւ Սողոսին, այն գործի համար, որի համար ես նրանց կանչել եմ։ Այն ժամանակ ծոմ պահեցին եւ աղոթք արեցին, նրանց վրա ձեռք դրեցին և ուղարկեցին։ Այսպես նրանք Սուրբ Հոգուց ուղարկված իջան Սելևկիա եւ այնտեղից նավարկեցին դեպի Կիպրոս եւ այլն։ Եվ այսպես սկսվում է աշխարհի գրավումը երկու հոգու կողմից, որոնց հետ է իհարկե Աստվածը, Տեր Աստվածը։ Սուրբ Հոգին հրամայեց, ասեց, ինձ համար առանձնացրեք այս երկու մարդուն։ Մարգարեներ կային, մեծ քարոզիչներ կային այդ եկեղեցում, բայց Սուրբ Հոգին նայեց եւ գտավ երկու հոգու, որոնք պատրաստել էին իրան սիրտը, որպեսի հնազանդվեն ամբողջովին Տիրոջը, եւ այս մարդիկ, որ հնազանդվեցին Տիրոջը, Սուրբ Հոգու միջոցով այս գործը կատարվեց։ Այսօր նույն Տեր Աստվածը Սուրբ Հոգին նայում է մեր մեջ, շրջում է մեր մեջ, մարդա փնտրում, ովքեր կհոժարեն իր կամքը կատարելու։ Բայց նայեք, եթե ուշադիր լսեցիք այս դեպքը, Սուրբ Հոգին այդ եկեղեցուն ասեց, այս մարդկանց ընտրեք։ Ինքը իրան չընտրեց, մարդկանց միջոցով ընտրեց։ Եվ մարդիկ հոժարեցին Սուրբ Հոգու ասածին, աղոթք արեցին եւ ուղարկեցին, չէ՞։ Նայեք, ծոմ պահեցին, աղոթք արեցին, նրանց վրա ձեռք դրեցին եւ ուղարկեցին։ Ովքեր? Մարդիկ։ Բայց ի՞նչ է կարծում, ի՞նչ է գրում ավետարանը։ Այսպես նրանք Սուրբ Հոգուց ուղարկված գնացին, ես արեցին, են արեցին։ Այսինքն Սուրբ Հոգին եւ այդ մարդիկ նույն բանն էին անում, միասին համագործակցում էին Աստծո թագավորությունը տարածելու համար։ Նույն Գործկառակելոց առաջի գլխում գրված այսպեսի հետաքրքիր խոսք է։ Գործկառակելոց 1:8-ը։ Հիսուսը իր աշակերտներին ասում է. «Դուք, բայց դուք զորություն պիտի ստանաք, երբ Սուրբ Հոգին ձեր վրա գա, և ինձ վկաները պետք է լինեք Երուսաղեմում, ամբողջ Հրեաստանում եւ Սամարիայում եւ երկրի ամենահեռավոր ծայրերում»։ Իր աշակերտներին Հիսուս ասում է. «Դուք Սուրբ Հոգու զորություն պիտի ստանաք, բայց դուք պետք է լինեք այդ վկաները Երուսաղեմում, Հրեաստանում, Սամարիայում, աշխարհի ամբողջ աշխարհի ծայրերում, դուք եք լինելու այն վկաները»։ Մի փորձեք, մենք հաճախ գիտեք ինչ, ուզում ենք Սուրբ Հոգու գործը մենք անենք, ինչ-ինչ որ մեզ ա վերաբերում, մենք դա չենք անում։
Մի փորձեք աստծո գործերը անել, անհնար է։ Բայց դուք փորձեք ձեր բաժին գործը անել, ինչ որ Աստված, ինչ որ Սուրբ Հոգի Աստվածը ասում է, որ դուք անեք։ Մի փորձեք նաև ուրիշի գործը անել։ Եթե պատկերացեք, այդ եկեղեցու մեջ ասեն չէ, մենք Սողոսին չենք ուղարկում, Սողոսը հալածել է եկեղեցում, ենթադրենք էլ ինչ որ պատճառ բռնեին։ Կամ ասեն Բարնաբասը Կիպրոսից է, այն ինչը հասկանում, որ մենք Երուսաղեմից մարդ կբերենք։ Պատկերացրեք, այս գործը պրավալի, այս բանը մործանվել։ Բայց մարդիկ լսեցին եւ չուզեցին ուրիշները այն գործ անեն, որի համար Սուրբ Հոգին առանձնացրել է։ Ահա ամեն մեկս տարբեր գործառույթներ ունենք եւ ամեն մեկս մեր գործի մեջ, մեր գործը պետք է անենք, անենք հավատարիմ լինելով Աստծուն։ Կորինթացիներին ուղված թղթում, կներեք, ես մի քիչ հիվանդեմ, ես ծայինիս համար։ Կորինթացիներին ուղված թղթում Պողոս Առաքյալը այսպեսի մի բան ասում, Արեկոտ եղած եկեղեցում, եկեղեցին վիճում էին իրար հետ, ասում են հիմնական վեճը ես ա եղել, որ վեճը շատ վեճ էր ա եղել, բայց հիմնական վեճը ես ա եղել, որ հրեաները չեն ուզեցել հեթանոսների հետ պատարագի մասնակցեն, ուզեցել են առանձին պատարագ անեն, հրեաները իրանց օրենքներով, իրանց բաներով, հեթանոսներն էլ առանձին, երկուսն էլ քրիստոնյաներ են եղել, երկու խումբներ, բայց այսպես առանձնացել են, մարմնավոր ինչ-որ բաժանումներ են դրել, ռասիստական բան, այսպիսի բաներ միշտ կա մարդկանց մեջ, մենք մարաշեցի ենք, սրանք երրորդ մասցի են, սրանք հրեա են, սրանք բան են, այսպես միշտ բաժանումներ կա, որը մարդկային մարմնական այսպես բաներ է։ Եվ Պողոս Առաքյալը խոսալով այս բանի մասին ասում է, որ ասում է, դուք դեռ մարմնավոր եք, որովհետև ձեր մեջ կա նախանձ, վեճ, բաժանումներ, միթե մարմնավոր չեք, մարդկային օրենք եք վարվում, որովհետև մեկ ասում է, ես Պողոսյան եմ, այն մյուսը ես Ափողոսյան եմ, Ափողոսին եմ հետևում, այսինքն, իսկ ով է Պողոսը կամ ով է Ափողոսը, ծառայողներ, որոնց միջոցով հավատացիք, ինչպես Տերն ամեն մեկին տվեց, ես տնկեցի, Ափողոսը ջրեց, բայց Աստված աճեցրեց, տեսեք ոնց է բաժանում գործը, մարդկանց գործը եւ Աստծո գործը, իրանք տնկեցին, ջուր տվեցին, բայց Աստված էր աճեցնողը, մենք շատ հաճախ ուզում ենք չտնկենք, ջուր չտանք, բայց աճեցնենք մարդկանց, չի լինում, եւ մանավանդ որ աճեցնելը մեր գործը չի։ Եվ ես 9-րդ տունը, չէ 8-ը գտնել կարդանք, տնկողն ու ջրողը նույնն են եւ ամեն մեկն իր աշխատանքի չափով իր վարձքը կստանա, որովհետեւ մենք միասին Աստծո աշխատավորներն ենք, դուք Աստծո տնտեսությունը, Աստծո կառույցը, այս բառը մենք միասին Աստծո աշխատավորներ ենք, այնքան էլ լավ չի հասկացվում հայերենի մեջ, ռուսերենում ասում է մի սարաբոտնիկի բոգա, համագործակ Աստծո հետ միասին աշխատողներն ենք, այսինքն Աստծո հետ ենք աշխատում, այդ միտքը ստեղ էլ կա, բայց մի քիչ լավ չէր, քողարկված է, որովհետև մենք միասին Աստծո աշխատավորներն ենք, այսինքն Աստծո հետ միասին ենք աշխատում, միտքը էս է էլի, սարաբոտնիկի, Աստծո հետ միասին համատեղ աշխատողներ ենք, Աստված իր գործն է անում, մենք մեր գործն ենք անում, եւ այս սրա միջոցով եկեղեցին աճում է, եկեղեցին ուրեմն բարձրանում եւ օրհնվում է։ Նորից գործ քառակենոցի շփիկ կարդամ, գործ քառակենոցից այսօր շատ է, որովհետև Սուրբ Հոգու գործերը հենց գործ քառակենոցի մեջ է գրված։ Արթուդային ու Շիղային ուղարկեցինք, որ նրանք էլ խոսքով նույն բաները պատմեն, վեճ էր առաջացել եկեղեցու մեջ, հեթանոսները թմբատվեն թե չէ, շաբաթը պահեն եւ այլն, այսպես եւ հրեական եկեղեցու մեծ մասը, Երուսաղեմի եկեղեցու գտնում էր, որ պետքա թմբատվեն, պետքա հրեական կրոնը ընդունեն, որով նոր հետո Քրիստոսին որպես Մեսիա ընդունեն, բայց Պողոս Առաքյալը երբ որ եկավ եւ պատմեց ինչ հրաշներ է անում Տեր Աստված հեթանոսների մեջ եւ ինչպես են դարձի գալիս, ինչպես են սրբության կյանք ապրում, Պետրոս Առաքյալն էլ խոսած, որի խոսքը ավելի հեղինակավոր էր քան Ստեփանոսի,
որից հետո որոշում կայացվեց եւ այս որոշումը թղթով գրեցին եւ ուղարկեցին եւ սրա մասին է խոսքը, որովհետեւ Սուրբ Հոգուն եւ մեզ հաճելի թված ձեր վրա ավելի մեծ բեռ չդնել բացի այս կարեւոր բաներից. Հեռու մնալ կուրքերին մատուցված զոհերից, արյունից, թեղթված բաներից ու կորնկությունից. Եթե այս բաներից ձեր անձերը պահեք, ճիշտ կանեք, ողջ կեցեք։ Բայց այս բաների մեջ նորից ուզում եմ ես հատվածը կարդամ, որովհետև Սուրբ Հոգուն և մեզ հաճելի թված։ Ինչպես որ կարդում ես, ոնց որ հավասար է խոսում, Սուրբ Հոգուն և մեզ, այդպես էլ է։ Ոչ թե մենք հավասար ենք Սուրբ Հոգուն, ոչ, բայց Աստված մեզ այդ շնորը տվել է, որ մենք որոշում կայացնենք իր միջոցով։ Մենք ենք որոշում կայացնողը։ Երբ որ գնանք Աստծո դատաստանին, չենք կարա ասենք, Սատանան ինձ շեղեց, կամ Աստված ջան, դու չարեցիր ես գործը։ Աստված մենք մեր գործերի համար է մեզ դատել, Սատանին իր համար կդատի, այն մյուսին իր համար, բայց մենք գործ ունենք։ Եվ ասում է առաքյալը, թե Սուրբ Հոգուն հաճելի թված և մեզ հաճելի թված։ Այդ ո՞նց է լինում, որ իրանել է հաճելի թված է, իրանցել է հաճելի թված է։ Հնազանդ էին Սուրբ Հոգուն, Աստծուն ինչ-որ հաճել էր, իրանցել էր հաճելի։ Եվ ինչը որ Աստծուն տհաճել, իրանցել էր տհաճել։ Այսպես են համագործակցում Աստված եւ մարդիկ եւ Աստծո թագավորությունը սկսում արարածել։ Հիմա շատ հաճախ մանավանդ երիտասարդ քրիստոնյաները, մանավանդ եթե ինչ-որ շեղված քրիստոնեական ճառեր են լսում, խառնում են Սուրբ Հոգու գործերը եւ մարդու գործերը, որպեսզի սրա մասին էլ մի քիչ խոսենք, բացենք երկու հատված կարդանք։ Առաջինը կարդամ Ա Կորինթացիս 12-րդ գլխից։ Արդ ինչ վերաբերվում է հոգևոր պարգևներին, եղբայրներ, չեմ ուզում, որ անտեղյակ լինեք։ Պողոս առաքյալը եկեղեցին, չի ուզում եկեղեցին անտեղյակ լինի։ Ինչ ա նշանակում հոգևոր պարգևներ, ինչ նվերներ ա տալիս մեզ Աստված։ Դուք գիտեք, թե երբ Փեթանոս էիք, անխոս կուրքերի մոտ էիք տանում, ինչպես եւ առաջնորդվում էիք։ Ահա մի քիչ բաց եմ թողում, պարգևները զանազան են, բայց հոգին նույնն է, ծառայությունները զանազան են, բայց Տերը նույնն է, գործողությունները զանազան են, բայց նույն Աստվածն է, որ գործում է ամեն բանի մեջ։ Բայց հոգու հայտնությունը տրված է յուրաքանչյուրին, ուշադիր լսեք, հոգու հայտնությունը տրված է յուրաքանչյուրին բոլորի օգուտի համար։ Երբեք Սուրբ Հոգին նվեր չի տալիս, շնոր չի տալիս մեկին, ուղղակի որ տա, միշտ տալիս է եկեղեցու օգուտի համար։ Եթե Աստված ենթադրենք ինձ բժշկության շնոր ա տվել, չունեմ ես շնորը, դրա համար սրանից եմ խոսում։ Ես բժշկության շնոր ունեմ, մեկը հիվանդ գալիս ա, չեմ օգտագործում ես շնորը, չեմ աղոթում իր համար։ Ինչի՞ ա տվել Աստված այդ շնորը ինձ։ Աստված երբեք իմ պրոստը տակ չի տալիս, որ հա լավ թող Վարդանն էլ մի հատ բժշկության շնոր տա։ Դες բան չկա։ Միշտ եկեղեցու համար ա, եկեղեցու շինության համար ա տալիս։ Լեզուների շնորհ ա տվել, ես չինարեն գիտեմ, ինչի ա տվել, չինացիների համար, ժողովուրդ ա, որ գնամ Չինաստան, ավետարան քարոզեմ, ես դե նստած չինարեն ի՞նչ եմ անում։ Ո Աստված անիմաստ բաների Աստված չի, Աստված ինչ նվեր տալիս ա, իմաստ ունի, ուշադիր եք սենց բաների վրա, որ գալիս են ասում են լեզու խոսում, ես ինքը ի՞նչ լեզու ա խոսում, թուրքերեն, ի՞նչ գործ ունի Հայաստանը, դի Թուրքիայում ավետարան քարոզ էր, այդպես չի, այսպես ա, բոլորի օգուտի համար։ Եվ երկրորդ տեղն էլ կա, կարող է ես այս շնորը ունենամ, բայց իմ համար օգտագործեմ։ Եթե արդեք Աստված ճարտար լեզու ա տվել ինձ, ես քարոզում եմ, գիտեք ինչ ա, որ ես փառավորվեմ, ոչ թե Տեր Աստվածը։ Արդեն այս շնորը ես օգտագործում եմ ոչ թե Աստծո փառքյավար, ոչ թե բոլորի համար, այլ իմ համար։ Սա երկրորդ մեդալի, այսպես ասած, երկրորդ երեսն ա, որը նույնպես Աստծո ուզածը չի, բայց հոգու հայտնությունը տրված է յուրաքանչյուրին, ցանկացած մեկին, բոլորի օգուտի համար։ Որովհետև մեկին հոգուս տրված է իմաստության խոսք, մեկ ուրիշին գիտության խոսք նույն հոգով։ Մյուսին հավատ, իմաստությունն ու գիտությունը տարբեր են, գիտեք, չէ՞։ Մարդ կարա գիտության խոսք ունենա, բայց իմաստություն չունենա։ Մարդ էլ կարա գիտություն շատ չունենա, բայց շատ իմաստուն ունի։ Տես չի՞։ Կյանքի հարցերում կարաս մեկը կարա մեկը շատ լավ ֆիզիկա իմանա, մաթեմատիկա իմանա, կյանքի հարցերում տուկոյի մեկը լինի։ Ինչ որ կյանքի կենցաղային հարցերում և հակառակը, բայց մեկը մեկին պետք է լրացնեն, էլի։ Այն մեր ֆիզիկայի մածովը, այն
նրանց իմաստություն ստանա, այն իմաստությունը, բայց գիտություն չունեցողները նրանց չտի օգնի։ Այսպես մեկը մյուսին կդրասնա, ոչ թե մեկը մյուսի վրա հպարտանա։ Մյուսին հավատ նույն հոգով, ուրիշին բժշկությամբ արգելներ նույն հոգով, մեկ ուրիշին հրաշագործություններ, ուրիշին մարգարեություն, ուրիշին հոգիների զատորոշում, ուրիշին տարբեր լեզուներ, մյուսներին լեզուների մեկնաբանություն, բայց այս ամենը միևնույն հոգին է գործադրում եւ յուրաքանչյուրին առանձին բաժանում է, ինչպես ինքն է կամենում։ Շատ հաճախ մարդիկ ասում են՝ Տեր Աստված ինձ այս տուր, այն տուր։ Աստված գիտի, որ քեզ հետի տակ վնաս է լինելու, թե քեզ, թե բոլորին, որտեղ մենք ուզում ենք, գիտեք ինչի, պարգևենք, ենք ուզում մեր համար, մոռանալով, որ Աստված եկեղեցու համար է տալիս այդ պարգևը։ Երբ որ էսի հիշենք, ասենք Տեր Աստված, ինչ ես ուզում, որ ես ունենամ եկեղեցու օգուտի համար։ Աստված ուզում է, որ մենք այդ պարգևը վերցնենք եւ մեր ազատ կամքը գործադրելով այդ պարգևը օգտագործենք եկեղեցու համար։ Սա կոչվում է հոգեոր պտուղ։ Երբ որ մենք ստանում ենք հոգեոր պարգևը, մեր ազատ կամքը գործադրում ենք եւ եկեղեցու համար պտուղ են բերում։ Հիմա հոգեոր պտուղները կկարդանք, որոնք շնորներ չեն։ Հոգեոր պտուղների մասին էլ կարդանք Գաղատացիների թղթից, նույն Պողոս առաքյալի 5-րդ գլուխն է Գաղատացիների թղթի։ Մի քանի հատված կկարդամ, հետո մի հատված բաց կթողեմ, շատ կարդամ ուրիշ հատված, որովհետև դուք ազատության եք կանչված, եղբայրներ, դուք ազատության եք կանչված, այսինքն մենք մեր ազատ կամքով պետքա Աստծո հետ համագործակցենք։ Միայն թե ձեր ազատությունը մարմնի համար որպես պատրվակ մի օգտագործեք, այլ սիրով միմյանց ծառայեցեք, այն ինչ որ ասում էի, այս երկու խոսքի մեջ ասում եմ, միմյանց ծառայեցեք սիրով, բայց ազատորեն։ Արդ հոգու պտուղը սա է, սեր, ուրախություն, խաղաղություն, համբերատարություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուշկալություն, այսպիսի բաների դեմ օրենք չկա։ Տեսակ չէ բաները, պարգևները, որոնք էին հոգևոր, մեկին բժշկության պարգև էր տալի, մեկին մարգարեության պարգև էր տալի, մեկին ուրեմն խոսքի պարգև էր տալի, մեկին լեզվի պարգև, այսինքն ինչի համար, բոլորի համար, որպեսզի ինչ ունենանք, որպեսզի ազատություն ունենանք եւ ազատությունով օգտագործենք այս պարգևները, որպեսզի պտուղ ունենանք։ Ինչա պտուղը, որ Սուրբ Հոգու պտուղը սա է, սեր, այսինքն եթե Աստված ինձ մարգարեության օգի տվի, է իմ պտուղը պետք է սեր լինի, խնդրություն լինի, պտուղ պետք է տամ, էլի, եթե ես ուղղակի պարգև ունեմ, բայց պտուղ չունեմ, հիշեք ինչ արեց Հիսուսը այն ծառին, որը տերև ուներ, բայց պտուղ չուներ։ Այդ ենթադրենք, պատկերացրեք, շնորհները այդ տերևներն են, բայց պտուղը պտուղն է, որը Քրիստոսը փնտրում էր եւ չգտավ եւ անիծեց, մենք էլ անեցքի տակ ենք մտնում։ Հիմա լավ, մի հատ էլ կարդամ պտուղը։ Սեր, ուրախություն, խաղաղություն, համբերատարություն, տեսեք, ունեք սրանցից մի բան կամ սրան նման մի բան, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուշկալություն, այսպիսի բաների դեմ օրենք չկա։ Եթե չունենք, պետքա մտածենք, Աստված տվել է, Աստված ամեն բան տվել է մեզ, ինչի չունենք էսի, ինչի չունենք, որովհետև չենք համագործակցում Աստծո հետ, մենք մեր ուզածն ենք անում, ոչ թե այն, ինչ որ Սուրբ Հոգուն է հաճելի եւ ինչ որ Աստված ուզում է, որ մենք անենք։ Մենք ազատության ենք կանչված։ Ինչ ազատության մասին է խոսքը։ Մինչև մկրտությունը մենք բոլորս գերի էինք մեր ցանկություններին, մեր մեղքերին, մահվան այս վիճակին եւ Սատանային։ Եթե գերի չլինեինք, եկեղեցին չէր կանգնացնի մինչև մկրտությունը, ասենք հրաժարվում ենք Սատանայից, իրա որ մենք ինչ ենք հրաժարվում, որտեղ մենք իրա գերին էինք եւ մենք հրաժարվում ենք, որպեսզի Աստված ազատություն տա մեզ։ Այս ազատությունը պետքա։ Մենք մկրտվում ենք, հոգեոր ծնունդ ենք ստանում, դառնում ենք Աստծո որդիներ եւ դուստրեր, որից հետո մեզ օծում են, չէ՞, սա կոչվում է դրոշ։ Միշտ մկրտությունը եւ դրոշը միասին են անում,
բոլոր եկեղեցիներն են միասին անում առաքելային, որտեղ այսպես են սովորել առաքյալներից։ Դրա համար էլ քան այս երկու խորհուրդը որ կպցրած է իրար, ոչ թե կպցրած է, այլ իրար հետ է միշտ լինում, ժողովուրդներ մի բառով անվանում, ասում կնունք, չէ՞, կնունք ասելով մկրտություն նկատի ունեմ, բայց նաև մկրտության հետ որտեղ կնունքն էլ ալնում։ Ինչ այս կնունքը, ինչ այս օրցությունը, ինչ այս ազատության օրցությունն է, ում էին օծում, թագավորներին էին օծում, քահանաներին էին օծում, եթե կարդում եք Հինուխտը։ Մկրտությունից հետո մենք դառնում ենք թագավոր, եկեղեցին մեզ օծում է, և դառնում ենք քահանա։ Տես չի, թագավոր ենք հիմա մենք, քահանա ենք, որտից ենք բա երկում էսի, Աստծո խոսքից ենք, չէ՞ երկում, բա ո՞նց ենք թագավոր ու քահանա։ Աստված Սուրբ Հոգով մեզ դարձնում է թագավորներ մկրտության ժամանակ, կնունքի ժամանակ ավելի ճիշտ, դարձնում է թագավորներ և դարձնում է քահանա։ Մենք դի թագավոր ենք արդեն, ոչ թե մեղքը մեր վրա դի թագավորի։ Մեր բացվում է ճանապարհը Աստծո հետ հաղորդակցության, մենք արդեն միջնորդի կարիք չունենք, Քրիստոսը բացում է այդ ճանապարհը, ինքն է մեր միջնորդը։ Մենք դառնում ենք քահանաներ, որը ոչ միայն կարող ենք Աստծո հետ հաղորդակցվել, Աստծո կամքը իմանալ և Աստծո կամքը փոխանցել մնացածին, դուք բոլորդ թագավորներ եք, թագավորի ձևով ապրեք, մի թողեք, որ նոր-նոր գերություններ կան ձեր վրա, մենք հրաժարվել ենք այդ գերություններից, սատանայի գերությունից, մեղքի գերությունից, մեր գաղափարների գերությունից, փողերի, դու ես շատ գիտեմ, ամեն մեկս ինչ գերություն ասես, ինչ ախմախ գերություն ասես ունենք, պետք է հրաժարվենք, մենք թագավոր ենք, մենք պետք է թագավոր ենք մեր մարմնի վրա, Սուրբ Հոգին մեզ օգնականն է, Սուրբ Հոգին մեզ տվել է բոլոր շնորները, բոլոր նվերները, որ մենք կարողանանք թագավորել, քահանայություն անել, Աստծո կամքը իմանալ, Աստծո հետ շփվել, միայն քահանան կարող էր Աստծո հետ շփվել, հասարակ ժողովուրդը չէր կարող Հինուխտում, բայց հիմա բոլոր մարդիկ, ովքեր ընդունում են մկրտությունը, ովքեր ընդունում են դրոշը, դառնում են քահանաներ և կարողանում են Աստծո հետ շփվել։ Դրա համար մենք ձեզ ասում ենք, թե մեր պապերն են ասել, մենք ենք ասում մեզնից հետո էլ, եթե ավետարանի քարոզությունը շարունակվի, անընդհատ պիտի ասեն, շատ աղոտ քարեք, սա է Աստծո հետ շփվելը, սա է մեր պաշտոնը, շատ Սուրբ Գիրք կարդացեք, եթե չեք կարդում, չեք աղոթում, դուք ձեր քահանայական պաշտոնը չեք կատարում, դուք թագավորներ չեք, մենք մեր տրված շնորները, այդ օծությունը չենք օգտագործում, դրա համար պատուգ չունենք, դրա համար պատուգ չունենք, ոչ թե Աստված զորավոր չի կամ Աստված չի տվել մեզ, մենք պետք է մեր ազատ կամքով, ազատվելով այդ ամեն ինչից, ազատ կամքով համագործակցենք Աստծո հետ, ինչպես Պողոսը, ինչպես Բարնաբասը, ինչպես Շիղան, այսպես համագործակցեցին և մեծ-մեծ պատուգներ բերեցին, շատ մեծ պատուգներ, որոնք մինչև հիմա այսպես խոսում վկայում են և վառ ապացույցն են, որ իրանք իրոք ազատ կամքով համագործակցեցին Սուրբ Աստծո հետ։ Կորինթացիներին 1:21-22-ը կարդանք։ Որովհետև Աստծո բոլոր խոստումները այո և ամեն են նրանում, Աստծո փառքի համար մեր միջոցով, Քրիստոսի մեջ են ամեն և այո, Աստծո փառքի համար մեր միջոցով, իսկ մեր միջոցով դի Աստծո փառքը երևա էլի, ես ասում ասի, արդ նա, որ ձեզ, որ մեզ ձեզ հետ Քրիստոսի մեջ հաստատեց ու օծեց մեզ, Աստված է, որ նաև մեզ կնքեց և հոգու դրոշմը դրեց մեր սրտերի մեջ, նա, որ մեզ ձեզ հետ Քրիստոսի մեջ հաստատեց և մեզ օծեց, Աստված է, Աստված է մեզ օծել Սուրբ Հոգու միջոցով, նաև մեզ կնքեց և հոգու դրոշմը դրեց մեր սրտերի մեջ, Աստված մեզ կնքել է, որպես իր որդիներ, իր դուստրեր, մնացածը ուրեմն մեզնից է կախված, սիրելի քույրերս և սիրելի եղբայրներս, եթե մենք մեր պաշտոնի մեջ մնանք, այդ բոլոր շնորները, որ Աստված տվել է, այս օծությունը, որ Աստված տվել է, վերցնենք մեր ազատ կամքով, հրաժարվենք բոլոր մեղքերից, հրաժարվենք աշխարից, թույլ տանք, որ Աստծո Հոգին սկսի գործել մեր հետ, մեզ հաճելի լինեն, ինչ որ Աստծո Հոգին է հաճելի, մենք էլ կարող ենք Աստծո փառքի համար ծառայել, մեր միջոցով Աստծո փառքը ի հայտ կգա։ Շատ պարզ է, նայեք, այս բաժակը ինչքան է, ինչքան տեղ ունի, այս կանը կլցվի, չէ, այդպես չի, եթե ջուրը լցնենք, այս կան տեղ ունի, սա մի քիչ խոնա,
Նայեք, իշկան տեղ, այսքան տեղ հիմա, այսքան կարա լսի։ Սուրբոգին նայման մեր սրտի մեջ, նայման մեր ներսը, իշկան տեղ ունի, որպեսի լծվի։ Սուրբոգին տրված է բոլորիս, մենք կոծություն ունենք, բայց ի՞նչ աշնակում սուրբոգով լծվել, լծվելն է նա, որ սուրբոգին լծվում է, բայց տեղ չկա, որ լծվի, լծվելն է նա, որ մենք դատարկենք մեզ, հրաժարվենք մեր մեղքերից, հրաժարվենք մեր գաղափարներից, հրաժարվենք մեզ հաճելի բաներից, որոնք Աստծուն հաճելի չէ։ Իշքան որ հրաժարվենք, այնքան էլ Սուրբոգիով կլծվենք։ Ճիշտ նույն չափով, իշքան որ հրաժարվենք։ Քրիստոնեությունը ինչ որ առումով հրաժարվելու կրոնը, իշքան որ հրաժարվում ենք, այնքան քրիստոնյա ենք դառնում։ Ինչ չափով, ճիշտ նույն չափով, որ հրաժարվում ենք մեր ուզածից, մեր կամքից, ճիշտ նույն չափով Աստծո կամքն է սկսում կատարվել։ Աստված զորովից ոչ մի բան չի անում, ոչ թե չի կարա անի, չի ուզում անի։ Մենք չենք դիմանա, երբ որ ինքը սկսեց իր ուժերով մեր հետ աշխատել, բոլորս կճզմվենք։ Աստված ուզում է, որ մենք իր հետ համագործակցենք և ուրեմն իր հետ աշխատենք։ Մի քանի հատվածներ էի դուրս գրել, բայց քանի որ ժամանակ չկա, ուղղակի այդ հատվածները կկարդամ առանց մեկնաբանության, թող Սուրբ Հոգին ձեր սրտերի հետ խոսի։ Մեկը Հովհանեսի ավետարանն է, 16-րդ գլուխ, 13-ից 14։ Ուղղակի կարդում եմ Աստծո խոսքը առանց մեկնաբանությունների։ Հովհանեսի ավետարան 16, բայց այս թեմայի հետ կապ ունի էլի, դրա համար էի գրել։ Հովհանեսի ավետարան 16, 13, 14։ Դեռևս շատ բաներ ունեմ ձեզ ասելու, բայց դուք հիմա չեք կարող տանել, սակայն երբ նա ճշմարտության հոգին գա, նա ձեզ ամեն ճշմարտության կառաջնորդի, որովհետև նա ինքն իրենից չի խոսելու, այլ ինչ որ լսի, այն պիտի խոսի, և ձեզ պիտի ցույց տա գալիք բաները, նա պիտի փառավորի ինձ, որովհետև ինձնից պետքա վերցնի և ձեզ պիտի հաղորդի։ Սուրբ Հոգու գործը, նա պիտի փառավորի ինձ, այսինքն Հիսուսին, եթե մենք փառավորում ենք Հիսուսին, մեր մեջ Հիսուսն է փառավորվում, ուրեմն Սուրբ Հոգու գործը կատարվում է մեր մեջ։ Եփեսացիներին 1:10-14։ Որ ամեն բան իմի բերի Քրիստոսի մեջ, և երկնքում, և երկրի վրա եղող ամեն բան նրա մեջ, ում մեջ մենք նույնպես ժառանգություն ստացանք, նախասահմանված լինելով ըստ նրա նպատակի, որ ամեն ինչ իրագործում է իր կամքի խորհրդով, որպեսի մենք, որ Քրիստոսին հուսացողներից առաջինը եղանք, նրա փառքի գովեստը լինենք, ում դուք էլ հուսացիք, երբ լսեցիք ճշմարտության խոսքը, ձեր փրկության ավետարանը, ում հավատալուց հետո նույնպես խոստման Սուրբ Հոգիով կնքվեցիք, որ մեր ժառանգության գրավականն է, մինչև ծախու առնված սեփականության փրկագնումը, իգովություն նրա փառքի։ Եվ վերջի հատվածը, որ ուզում եմ կարդամ, այս նույն թեմայի մեջ, Սուրբ Հոգու գործի և մեր գործի, այսինքն համագործակցության հետ Սուրբ Հոգու, առաջի Կորինթացիների թուղթն է նորից, երկրորդ գլուխից, 12-15։ Մի քիչ վերևից կկարդանք, բայց Աստված հայտնեց մեզ իր հոգով, որովհետև հոգին ամեն ինչ քննում է, այո, նույնիսկ Աստծո խորունգ բաները, որովհետև մարդկանցից ով գիտի մարդու ներքուստը, եթե ոչ մարդու հոգին, որ նրա մեջ է, այդպես էլ ոչ ոք չգիտի Աստծո բաները, եթե ոչ Աստծո հոգին։ Արդ մենք ոչ թե այս աշխարհի հոգին ստացանք, այլ այն հոգին, որ Աստծուց է, որ ճանաչենք այն ամենը, ինչ Աստծուց շնորհվեց մեզ։ Այս բաներն էլ խոսում ենք ոչ թե մարդկային իմաստությունից սովորած խոսքերով, այլ ինչ Սուրբ Հոգին է սովորացնում, հոգևոր բաները համեմատելով հոգևորի հետ։ Բայց բնական մարդը Աստծո հոգու բաները չի ընդունում, քանի որ դրանք հիմարություն են նրա համար, ոչ էլ կարող է ճանաչել, քանի որ դրանք հոգևորապես են ըմբռնվում։ Բայց հոգևոր մարդը ամեն բան քննում է, իսկ ինքը ոչ ոքից չի քննվում, որովհետև ով իմացավ Տիրոջ միտքը, որ նրան սովորեցնի, բայց մենք Քրիստոսի միտքը ունենք։ Տեսեք ինչ մեծ բաներ է տվել Տեր Աստվածը մեզ բոլորիս, մնում է, որ մենք իրոք խոնարհվենք Աստծո առաջ և ծառայեցնենք այս բոլոր նվերները, որպեսզի Աստծո կամքը կատարվի, որպեսզի Քրիստոսը փառավորվի,
որպեսի եկեղեցուն շինություն լինի։ Եթե մենք սկսենք այսօրվանից օգտագործել էսի, ես ձեզ հավատացնում եմ, սիրելի եղբայրներ եւ քույրեր, որ Աստված մեր միջոցով, քո միջոցով սկսելու է շատ մեծ բաներ անել, շատ մեծ բաներ։ Եթե մենք հրաժարվենք մեր հպարտությունից, մեր փառասիրությունից, մեր նախանձից, մեր մարմնավոր վիճակից կարճասած ու թողնենք, որպեսզի Սուրբ Հոգին օգտագործի մեզ, թող Տերը օգտագործի մեզ, թող Տերը փառավորվի մեր միջոցով Սուրբ Երրորդությունը եւ մեկ Աստվածությունը, ամեն։